Առեղծվածային մահաբեր գրիպն արագ տարածվում է Չինաստանում։ Վերջին մեկ ամսում գրիպի նոր տեսակը, որը նման է թոքաբորբի, արդեն դարձել է երկու մարդու մահվան պատճառ։ Օդանավակայանում ֆիքսել են, թե ինչպես է բարձր ջերմությամբ ու չդադարող հազվով ուղևորը ժամանում Տոկիո։ Նույն ախտանիշներով երկու ուղևորի էլ նկատել են Թայլանդում։ Պարզվել է, երեքն էլ այցելել էին Չինաստանի Ուհան քաղաք, որտեղ մասնագետներն արձանագրել են նոր գրիպի 41 դեպք։ Դեռ չափազանց շուտ է այս նոր վիրուսի մասին ենթադրություններ անելու համար։ Մասնագետները քննարկում են նոր վիրուսի տարածման հնարավոր աղբյուրները։ Կասկածներ կան, որ գրիպը տարածվել է տեղի մթերային շուկայից, որտեղ կենդանի ձուկ են վաճառում։ Շուկան ստուգումների պատճառով հիմա փակ է։ Չինաստանի իշխանությունները հայտնել են, որ սա նոր տիպի կորոնավիրուս է։ Այն պատկանում է նույն վիրուսների ընտանիքին, ինչ SARS-ը կամ ատիպիկ թոքաբորբը, որի համաճարակի հետևանքով 2002 թվականին մահացավ մոտ 8000 մարդ։ Վիրուսի այս տեսակը, որը տարածվում է Չինաստանում, ենթադրվում է, որ մարդուց մարդուն չի փոխանցվում, որովհետև չեն արձանագրվել դեպքեր, երբ այդ գրիպով հիվանդներին խնամողները նույնպես վարակվեն։ Այդուհանդերձ հստակ ասել, որ վիրուսը վարակիչ չէ, չեն կարող։ Քաղաքի իշխանությունները նոր տիպի կորոնավիրուսից առաջին մահացածի մասին հայտնեցին հունվարի 11-ին։ Երկրորդ մահն արձանագրվեց մի քանի օր հետո։ Մինչև այժմ Չինաստանում արձանագրվել է նոր տիպի կորոնավիրուսով վարակման 41 դեպք։ 5 հիվանդ ծանր վիճակում է։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։